Ողջունես Հովհանես Մանուկյանն եմ, 23 տարեկան, քաղաք Երևանից, սովորել եմ Երևանի Մշակույթի Պետական Քոլեջի Երգիծողության Ֆակուլտետը, ավարտել եմ այն 2013 թվականին, երգել սկսել եմ 2010 թվականից, արդեն 4 տարի է երգում եմ։ Չգիտեմ, այդ երևի ներքին ձայնը ինչ-որ, որ դու կարաս երգես ու ինչ-որ ապրած կյանքա, որ դու ուզում ես պատմես երգի միջոցով, որ մարդիկ հասկանան, երևի թե այդքան է։ Հովհանեսը մրցույթներ չի սիրում և իրեն չի պատկերացնում մրցելիս։ Ուսուցիչները ընդհանրապես այդպես են, հա, իրենց աշակերտներին միշտ ասում են գնա, լավ կլինի, ես էլ եթում եմ ու լավ չի։ Այս անգամ ավելի քան համոզված է, որ իր մոտ ամեն ինչ լավ կստացվի, քանի որ այս ելույթը սիրո յուրահատուկ խոստովանություն է լինելու։ Էմի, շատ եմ սիրում, ուսամ իրա համար եմ եկել, որ երգեմ, ճիշտ ասած, սիրո խոստովանություն եմ անելու։ Ինձ թվում էր, ես մահացել եմ սիրուց, բայց հիմա լավ եմ, վերակենդանացել եմ։ Հովհանես Մանուկյան, 23 տարեկան, կներկայանաք։ Մասնագիտությամբ երգիչ, նկարում եմ, գրում եմ ու լուսանկարում եմ։ Որտեղ եք սովորում։ Ավարտել եմ Մշակույթի Պետական Քոլեջը և դորեմի եմ այցելել մեկ տարի։ Ճանաչում եք այս աղջիկը։ Այո։ Ինչ կասեք, օրինակ։ Ունարում եմ։ Ինչ եք երգելու այսօր։ Ջորջ Գրոբեն, When You Say You Love Me։ Երգը ում եք նվիրում։ Ում։ So many things to tell her, but how to make. Ես երգում եմ Էմի համար։ Oh. Bravo. Ներկացեք ու գնացեք։ Գլուվը ներվայնացավ, գնաց, դեր։ Թող եմ ին գնա այնտեղ։ Սա ակնկալ է մեր համար։ Հա։ Like the sound of silence calling, I hear your voice, I'm suddenly, I'm falling, lost in a dream. Like the echoes of our souls are mirroring, you say those words, my heart stops beating. Yeah, no, sure, come on. Yeah. We get it. But not on a bar, me and Camis. Tell me, what's going on? What could it be that comes over me? At times I can't move, at times I can hardly breathe. When you say you love me, the world goes still, so still and silent. When you say you love me, for a moment there's no one else alive. Եմին ինստում այն կան ապշակվա, մազրարը շատ ատտան կվելիսենց։ I've always told her, I don't know how, but I feel sheltered in your love. You're where I'm, you are. And when you read me, if I close, I swear I feel like I can fly. For a moment in time, somewhere between the heads inside her, frozen in time. Oh, when you said the husband's alarm. When you say Եմի, քեզ ավար է երկում է ժպտա, տանարշ են։
Ալիչում հաստատ լիքը մարդ պշակաղովելա։ Կարելի է ակնարկել ձեր ելույթը որպես սիրո խոստովանություն, ես այդպես, այսինքն կողքից որպես, իսկապես որպես կողքից հանդիսատես, ես այդպես հասկացա, ինչ եք պատասխանում։ Մտածելու ժամանակ տանք ես մի պահ մինչև եմ մտածի, ես ուզում եմ ասեմ, ես գալով ինձ եմ հարևան, հասկացա, որ սերենադը շատ երկար էր, բայց ինձ գրավեց երիտասարդ կառուզուի շարժումները, բոլոր այդ Իսկ Էմին ոնց է պշակաղում, բաժակը սեսքով մեկավ։ Ես մի անգամից ասում եմ այո։ Oh my god! Սա այո, պատասխան է այո ինչի։ Նա ասեմ կոնը այո չէ, կոնը հա պետք է լինի։ Կամ հայ ես ասում, կամ ոչ։ Ինձ Հովհանես ձեր ելույթը շատ դուր եկավ, ես ձեր ելույթի համար ձեզ ասում եմ այո, գոհեք։ Այո, գոհեք։ Ես նույնպես ասում եմ այո։ Ական։ Ձերը յուրօրինակ տենց Դիսնեյի բարի արքայազնի կերպարկա, ինչ որ պրինցեսայի համար տենց է When you say you love me, ես չլ չլ, եվ որ զին սպիտակ ուրախանմա կողքվա, սենց միջատում։ Բայց միշտ դրանց հետո դրակոնների վրա են։ Այն որ հետո ձին սկսում է մի պահ երգել զգում է վատա սուսամնում, տես որ տեքներ կա։ Բայց հետաքրքիր էր։ Հով, ես ձեզ ասում եմ այո։ Ակալ։ Հով, ես ձեզ ասում եմ այո։ Ուրական։ Շնորհավոր։ Հա, հով ասա։ Այ, սոված մեռա։ Սոված։ Ասում ես գաստուքից խոսա, ասում ես սոված մեռա։ Դա տվեց է սաղ բրծա։ Դա, դե բա սպարվեցի։